2008 թվականի հունիսի 25-ին Ռուսաստանի հայ համայնքի հետ հանդիպման ժամանակ նախագահ Սերժ Սարգսյանը հայտարարում է, որ մտադիր է Թուրքիայի նախագահ Գյուլին հրավիրել Երևան, միասին դիտելու երկու երկրների հավաքականների ֆուտբոլային հանդիպումը։ Սեպտեմբերի 6-ին Գյուլը ժամանում է Երևան։ Շնորհակալ եմ։ 2009 թվականի ապրիլի 22-ին Հայաստանի և Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունները Շվեյցարիայի արտաքին գործերի դեպարտամենտի միջնորդությամբ կնքում են հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ուղղությամբ ճանապարհային քարտեզ։ Ըստ այդմ, երկու պետությունների միջև հարաբերությունների հաստատումը պետք է իրականացվեր առանց նախապայմանների։ Այս ընթացքում հայ-թուրքական կարգավորումն ուղեկցվում է թեժ բանավեճերով և հասարակական քննարկումներով, ինչպես Հայաստանում և Սփյուռքում, այնպես էլ Թուրքիայում։ Իշխանության մաս կազմող հայ հեղափոխության հողական դաշնակցությունը դուրս է գալիս կոալիցիայից։ Պիտի գրպեք, պիտի մերնեք, մինչև բացվի արշալուս։ Օգոստոսի 31-ին Հայաստանը և Թուրքիան նախաստորագրում են դիվանագիտական հարաբերությունների հաստատման մասին և երկողմ հարաբերությունների զարգացման մասին արձանագրությունները։ Սրանից հետո հասարակական քննարկումներն ավելի են ակտիվանում։ Նախագահ Սերժ Սարգսյանը սկսում է համահայկական ուղևորություն՝ Սփյուռքի հայ գաղթօջախների հետ քննարկելու հայ-թուրքական բանակցությունները։ Թուրքական կողմից հնչում են կարգավորման վերաբերյալ երկիմաստ ձևակերպումներ։ Այդուհանդերձ արձանագրությունները ստորագրվում են հոկտեմբերի 10-ին Ցյուրիխում՝ Միացյալ Նահանգների, Եվրամիության, Ռուսաստանի և Շվեյցարիայի արտաքին գերատեսչությունների ղեկավարների ներկայությամբ։ Ստորագրման արարողությունը տեղի է ունենում 3.5 ժամ ուշացումով, իսկ Հայաստանի և Թուրքիայի արտգործնախարարները չեն ընթերցում նախապես իրենց պատրաստած ելույթները, ինչը վկայում է կողմերի միջև չհամաձայնեցված հարցերի առկայության մասին։ Հաջորդ օրը Թուրքիայի վարչապետ Էրդողանը հայտարարում է, որ Հայաստանի հետ Թուրքիայի սահմանի բացումը կապված է Ղարաբաղյան հիմնահարցում առաջընթացի հետ, դրանով արդեն ուղղակի խոսելով նախապայմանի մասին։ Բանակցություններին զուգահեռ սրվում են թուրք-ադրբեջանական հարաբերությունները։ Ցյուրիխյան հանդիպումից մի քանի օր հետո հոկտեմբերի 14-ին Բուրսայում տեղի է ունենում Թուրքիա-Հայաստան ֆուտբոլային պատասխան հանդիպումը, որին ևս ներկա են լինում երկու պետությունների նախագահները։ Հասարակական քաղաքական քննարկումներին զուգահեռ Թուրքիան սկսում է բացահայտ խոսել նախապայմանների մասին։ 2010 թվականի հունվարի 12-ին Հայաստանի սահմանադրական դատարանը սահմանադրությանը համապատասխան է որակում հայ-թուրքական արձանագրությունները։ Փետրվարի 12-ին նրանք ուղարկվում են ազգային ժողով վավերացման։ Գիտեմ եւ հավատացած չեմ, որ Հանրապետության նախագահը այդ փաստաթուղթը դեռ կստորագրի, թե ոչ, կամ արտաքին գործերի նախարարը։ Դա ժամանակ է պետք, ամեն օր այս արագ փոփոխվող աշխարհում ամեն վարգյան կարող է շատ բան փոխվել։ Ապրիլի 22-ին Հայաստանի իշխող կոալիցիան որոշում է կայացնում ազգային ժողովում արկախել արձանագրությունների վավերացման ընթացքը, ինչին հետևում է նախագահ Սերժ Սարգսյանի կոչը, որով հայտարարում էր Հայաստանի կողմից արձանագրությունների վավերացման ընթացքի կասեցման մասին։ Այդ մասին ծանոթությունն ուղարկվում է Թուրքիայի Հանրապետություն։ Պաշտոնական Անկարան բացահայտ հրճակում է, որ կվավերացնի այդ արձանագրությունները միայն, եթե Լեռնային Ղարաբաղը, Ազատ Արցախը, հայերը հանձնեն Ադրբեջանին։ Հայաստանում եւ Արցախում նման նախապայմաններին պարզ մարդիկ շատ հաճախ արձագանքում են շատ պարզ. Գուրողի ծոցը վավերացնեք։ 5 տարի անց 2015 թվականի փետրվարի 16-ին նախագահ Սերժ Սարգսյանը նամակով դիմում է ազգային ժողովի նախագահ Գալուս Սահակյանին, տեղեկացնելով Հայաստան-Թուրքիա արձանագրությունները Հայաստանի Հանրապետության ազգային ժողովից հետ կանչելու վերաբերյալ իր որոշման մասին։ Այսպիսով ավարտվում է դիվանագիտական հարաբերությունների վերականգնման փորձի ևս մեկ փուլ։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։